Art Company կառուցապատող ընկերությունը, Argo Realty անշարժ գույքի գործակալությունը և FS ապահովագրական ընկերությունը ազդարարում են տարածաշրջանում աննախադեպ համագործակցության մեկնարկը, ստորագրելով համագործակցության հուշագիր։ Եռակողմ համագործակցությունն անշարժ գույքի շուկայի առաջատարների հետ հավելյալ երաշխիք է հաճախորդների համար, քանի որ դրա շնորհիվ գնորդները բնակարան ձեռք բերելու ողջ գործընթացում ստանում են առավելագույն ֆինանսական անվտանգություն։ Argo Realty անշարժ գույքի գործակալության համար տվյալ իրադարձությունն իսկապես ունի պատմական նշանակություն։ Քաղաքացիների գումարները ամբողջությամբ 100%-ով ապահովագրվում են ու բնակիչները, քաղաքացիները, ովքեր ձեռք կբերեն բնակարան, նրանք ապահովագրության համար ոչ մի վճար չեն անելու։ Ապահովագրության ընկերությանը վճարումը կատարում են իմ գործընկերներ Art Company եւ Argo-ն։ Հուշագիրն ունի խորը նախապատմություն, քանի որ Art Company կառուցապատող ընկերությունը տարիներ շարունակ գործադրել է ակտիվ ջանքեր, որպեսզի կարողանա իրական ապահովագրություն ստանալ համապատասխան ընկերություններից իր հնարավոր գնորդների համար։ Մեր մոտ ստացվել է այնպիսի մի գործիք, որ անկախ նրանից, թե ինչ կարգավիճակում է տրված կանխավճարները, ամբողջ գումարը 30 օրվա ընթացքում ապահովագրողը ետ է վերադարձնում գնորդին։ Դա մեծ նվաճում է մեր գնահատականով եւ ինքը իրական կյանքում նոր նշաձող է։ FS ապահովագրական ընկերությունն ավելի քան 20 տարի հանդիսանում է նորարարական լավագույն փորձի փոխանցողը Հայաստանում։ Շարունակելով իր ուղին և ստանալով պահանջարկ Art Company-ից, վերաապահովագրման շուկայի գործընկերների հետ մշակել է տվյալ գործիքը։ Ակնհայտ պարզ է, որ կառուցապատողի ֆինանսական ռիսկերն է առաջի հերթ պետք է նայել, որը մենք մանրամասն նայում ենք, եւ շատ կարեւոր է, որպեսզի կառուցապատող ընկերությունները ունենան թափանցիկ աուդիտ արած հաշվետվություններ, գործընթացներ եւ օպերացիոն ռիսկերը, այսինքն մենեջմենթի կառավարման ռիսկերը, որը որ Art Company-ի պարագայում մենք տեսել ենք, անձամբ օգտվել ենք, երկար բազմամյա տարիների փորձ կա։ Շենքային համալիրներից անշարժ գույք ձեռք բերելիս գնորդները կանգնում են լուրջ մտահոգությունների առջև, թե ինչպես ընտրություն կատարեն, ինչ անվտանգային երաշխիքներից օգտվեն, որպեսզի հնարավոր ժամանակավոր անվճարունակության ռիսկերից խուսափեն։ Հետևաբար այս գործիքը կօգնի կողմնորոշման գործում։ Արձանագրել, որ քաղաքաշինական ծրագրերի էվոլյուցիայի պատմության մեջ սա կարևոր ձեռքբերում է, կարևոր նշաձող է եւ հայկական մշակույթի մեջ առաջին դեպքն է սա քաղաքաշինության պատմության մեջ, եւ ուրախությամբ արձանագրում ենք, որ դա իրականացվում է հենց ասոցիացիայի խորհրդի անդամ Art Company ընկերության ջանքերով, նախաձեռնությամբ եւ ողջունելի է, եւ լիահույս ենք նաեւ, որ մոտ ապագայում սա լավ օրինակ կծառայի նաեւ այլ կառուցապատողների համար եւս։ Եռակողմ հուշագրի ստորագրման միջոցառման ընթացքում ներկայացվեց գնորդի վճարումների ապահովագրության միջազգային երաշխիքով մոդելը՝ միջազգային լավագույն փորձի հիման վրա։ Մասնակիցների կողմից շեշտվեց գնորդակենտրոն մոտեցումը, ինչի շնորհիվ շուկայում ապահովվում է ֆինանսական պաշտպանություն, արագ փոխհատուցում և վստահության բարձրացում։ Միջոցառման ընթացքում ներկայացված ապահովագրական այս գործիքը նպատակ ունի պաշտպանել գնորդի կատարած տարաժամկետ վճարումները նորակառույցի շինարարության փուլում։ Կառուցապատողի պայմանագրային պարտավորությունների չկատարման դեպքում շենքի բնակարանի մասով գնորդի բոլոր վճարումները վերադարձվում են 100%-ով։ Արագացված փոխհատուցումը տեղի է ունենում մինչև 30 օրում, առանց որևէ այլ պայմանի։ Ընդ որում, ապահովագրությունը գնորդի համար չի նախատեսում ֆինանսական որևէ բեռ, քանի որ արվում է անվճար, իսկ կառուցապատողի և ծրագրի մասնակից գործընկերների համար ստեղծվում է բարձր պատասխանատվության միջավայր։ Մանվել Մարգարյան, Արմենպրես։